դուք նիստում այն ինչ ասացիք, որ ձեզ պարտադրել են, ասել են, լավ լինի հրաժարական ներկայացնել։ Ես շասի պարտադրել են ժողովուրդ, իմ բառերը հստակ ասեց։ Ես ասեցի, որ պարոն Ջանգիրյանի հետ խոսալուս նա ասել է, լավ կլինի, որ ես հրաժարական տամ եւ ինքը աշխատի բարձրագույն դատական խորհրդի նախագահ։ Ավել բան չեմ նոր ասեցի, ավել բան չեմ ասում այդ հարցի վերաբերյալ։ Ուրիշ հարց տվեք։ Հարթաժարյան, իսկ դուք դատարանների նկատմամբ ընդդիմության կողմից ճնշումներ նկատում եք, քանի որ Կարեն Անդրեյանը վերջին հարցի պատասխանի ժամանակ նման ձևակերպում ասաց։ Իհարկե նկատում եմ, ես ընդհանրապես դեմ եմ, որպեսի դատական իշխանության վերաբերյալ կարծիք հայտնեն։ Իմ ասածը խնդրում եմ ոչ մի կերպ չքաղաքական։ Ես ինչքան ընդդիմությանն եմ ասում, որ ինչքան իշխանությանն եմ ասում, որ հեռու մնացեք դատական համակարգից, թողեք թող աշխատեն, նույնքան ասում եմ ընդդիմությանը։ Եվ գտնում եմ, որ քաղաքական դրդապատճառներից ելնելով դատական ակտ կայացնող դատավորը, դա կլինի իշխանական թե ընդդիմական, նույն վտանգն է դատական իշխանության համար։ Դատավորը պետք է իր առջև դրած գործից բացի ուրիշ ոչ մի հանգամանք հաշվի չառնի։ Հաշվի չառնի, ինչ ասեց վարչապետը, հաշվի չառնի, ինչ ասեց ընդդիմադիր ֆրակցիայի նախագահ կամ ընդդիմադիր կուսակցության նախագահ, ինչ ասեց, թողեք վերջացնեմ, ինչ արձագանք կա փողոցում դատարանի առջև հավաքված այդ հանրահավաք անող ժողովրդի քանակը, որևէ հանգամանք չպետք է ազդի, իմ կարծիքով չպետք է ազդի դատավորի վրա, երբ որ դատավորը իրականացնում է արդարադատություն։ Այսինքն դուք չեք քաջալերում ի պաշտպանություն դատարանների անկախության ակցիաները, օրինակ այդպիսի ակցիա է իրականացվել ի պաշտպանություն դատարանների եւ դատավորների անկախության, այն որը որ չի ազդում արդարադատության վրա, արդարադատության որակի վրա եւ չի միջամտում դատական իշխանության գործնեությանը, մնացած բոլորը քաջալերում եմ եւ միանում եմ այդ բոլոր ասասներին, անթույլատրելի է արդարադատության իրականացմանը միջամտելը։ Այսինքն ընդդիմությունը ինչ լծակ ունի ազդելու դատավորի արդարադատություն իրականացնելու։ Այն որ Facebook-ը բացում ես կամ սոցիալական այլ ցանցերը բացում ես, նայում ես թե դատավորի մասին ինչ են գրում, ինչ վիրավորական արտահայտություններ են անում, թե իշխանական, թե ընդդիմադիր, թե վերը, այդ ամենը անթույլատրելի է։ Բայց ընդդիմությունը ընդհանրապես կարծիք ստեղծելով կարող է ճնշում գործադրել, օրինակ։ Այո, գտնում եմ, որ կարծիք ստեղծելով էլ կարելի է, կարծիք ձևավորելով է կարելի է ճնշում գործադրել դատավորի վրա։ Ընդդիմությունն է ճնշում հիմա դատավորը։ Ես նման բան չասեցի։ Կարծիք ձևավորելով։ Պարոն Վարդազարյան, արտադրության նախարար Կարեն Անդրեյանը այսօր տպագրվածում ինձ տված հարցադրությամբ ասել է, որ խորհուրդ է տվել ընդդիմությանը լրագրողներին, քաղաքական դաշտին ճնշում չգործադրել դատական համակարգի վրա, այդ թվում դատավորներին, օրինակ երևի նկատի ունենալով 93 դատավորներին, որոնք Բաղջյանի գործով հայտարարություն են տարածել։ Ինչ կասեք այս մասով։ Չեմ կարդացել, չեմ պատկերացնում ինչի մասին է խոսքը։ Ես տրամաբանությունն եմ ուզում ասել, ինքը ասում է։ Տրամաբանության նախարարի տրամաբանության հետ համաձայն եմ, բայց այդ նույն տրամաբանությունը առաջինը վերաբերվում է հենց իրեն և հետոնորդ մնացածին, այսինքն բոլորիս, նույն տրամաբանության մեջ պետք է լինենք բոլորս։ Դատական համարում եք այն, որ հենց նախարարը հանրային հեռուստաընկերության եթերում նշանակվելուց հետո հայտարարում է, որ ինքը ցուցակ ունի առնվազն 44 դատավորի։ Այո, դա նույն վախի։ Ասում է, որ շատ ափսոս, որ օրենքներ կան և ինքը կաշկանդված է այդ օրենքներով։ Այո, դա էլ է ճնշման մի եղանակ, նույնպես դատապարտելի է դա։ Դա էլ է ճնշում, դա էլ է միջամտությունը ուղիղ դատական համակարգի նկատմամբ։ Հարցը տալիս եք, իմ պատասխանը ձեզ չի բավարարում, դուք ինքն փոխարեն պատասխանում եք։ Ուզում ենք որոշակի ասնել։ Հստակ ասեցի, դա անթույլատրելի է, դա ճնշում է դատական համակարգի նկատմամբ։ Ցուցակ ունեմ, ցուցակ կհրապարակեմ, ես կամ ես ցուցակում, ես չկամ այն ցուցակում։ Դա ինչ-որ մի մտնոլորտ է ստեղծում դատական իշխանությունում կամ դատարանի ներսում, որտեղ դատավորները օրվա սկզբի որ ժամինին հավաքվում են, մեկ գաված սուրճ խմեն, որ իջնեն իրանց նիստերին կամ աշխատանքից հետո, անպայման այդ հարցը քննարկվում է, ինչ ցուցակ է, ով կա այդ ցուցակում, դա այն մտնոլորտն է, որը որ ցանկալի չէ, որպեսի նման մտնոլորտ լինի։ Պարոն Վարդազարյան, նախկինում եղել է
դեպք, որ դատավորին կալանավորեն կալանքի օրինակ որոշում չկայացնելու համար կամ ընդհանրապես իր կայացած վճիռը դառնա նրա կալանավորման։ Պարոն Մարգարյան, դուք ուշ եկաք այդ հարցերի մանրամասն պատասխանելը։ Չի եղել 30 տարվա մեջ առաջի անգամ է այս հոդվածը աշխատում։ Իդեպ այսօր իմ գործընկերսին հոդվածը հրապարակել, թե ինչպես Գագիկ Ջանգիրյան ընտրել տեխնացուների մարդկանց, որոնք պետք է դատավորներ ընտրեն, փորձագետների, մեկը Մարինա Պողոսյանը, մյուսի անունը Կասկոյի։ Դուք ծանոթ եք այս մարդկանց եւ ի՞նչ կարող եք ասել։ Հենց դատական համակարգում սա սկանդալ է առաջացել։ Մեկ 10 րոպե առաջ այդ հարցերին այս բաների մոտ կանգնած պատասխանել եմ արդեն։ Էլեկտրոնային համակարգի դատավորներ ընտրելու էլեկտրոնային համակարգի մասին խոսվեց։ Դատավորներ ընտրելու էլեկտրոնային համակարգ չի դա։ Այդ կապված Գագիկ Ջանգիրյանը նշեց, որ դա միշտ դատական վարույթներին է վերաբերում եւ այլ բնական կարգով ընտրվում են դատավորները տվյալ դատական գործի վերաբերյալ։ Միշտ դատական վարույթների վերաբերյալ միջնորդությունները երբեք էլեկտրոնային մակագրությամբ տեղի չեն ունեցել, քանի որ դրանք հրատապ են, դրանք շատ կարևոր են եւ հնարավոր չի էլեկտրոնային եղանակով դա իրականացնել։ Ցավոք սրտի, ինչ եմ ասում ցավոք սրտի, որովհետեւ ես ինքս էլ եմ դա ձեռքով մակագրել եւ այսօր էլ է դատաների նախագահները ձեռքով մակագրում, դա այլ եղանակ չկա, դա պետք է միշտ ձեռքով մակագրվի, քանի որ քանի դեռ չունենք այդ արհեստական բանականությամբ կարգրված ծրագիր, որտեղ որ ամեն հանգամանք հաշվի կառնվի, այո, ձերքով, այբուբենային կարգով եւ այլն եւ այլն։ Մի վերջին հարց էլ, եթե կարելի է։ Տեսեք, գլխավոր շտաբում աշխատող բոլոր գեներալները, երբ ընդհանուր հայտարարություն տարածեցին անցած տարի եւ Նիկոլ Փաշնյանին եւ այս գործող իշխանությանը սպառնալիք համարեցին, ազգային անվտանգության սպառնալիք համարեցին, նրանց մի մասը վերանշանակումներ արվեց եւ պաշտոնական արվեց ընդհուպ կալանավորված են, դուք լավ գիտեք, անգամ գլխավոր շտաբի պետ դարձած Ստեփան Գալստյանը կալանավորվեց հետագայում եւ որոշները ազատվեցին, իսկ նրանք, ովքեր չէին միացել ստորագրահավաքին, կարծեմ ընդհանուր նա 4-ն էին, այսօր զբաղեցնում են բարձր պաշտոններ, այսինքն ունեցան առաջ խաղացում եւ այլն։ Հիմա նույն մոտեցումը իշխանության կողմից սպասվում է այն դատավորների նկատմամբ, այսինքն տարբեր գործիքակազմերով, որոնք 93-ով միացել եւ հայտարարություն են տարածել եւ ըստ էության ակնարկել են գործադիր իշխանության կողմից դատական իշխանության նկատմամբ գործադրվող։ Չեմ կարծում դրանք համեմատելի եւ համադրելի չեն, այդ ձեր ասած լծակ ունենալու չունենալու իմաստով եք ասում։ Բոլոր իմաստներով եմ ասում, գտնում եմ, որ դրանք համեմատելի եւ համադրելի չեն։ Այսինքն վտանգավոր վիճակում չեն հայտնվել այդ դատավորները կամ խոցելի վիճակում չեն հայտնվել ձեր կարծիքով, հենց այդ համարձակությունը ունենալու համար։ Ամբողջ դրամաբանությունը այսօր ինչ որ տեղի ունենում, կախված է նրան, որ պատասխանատվության ենթարկվեն համարձակ դատավորները, ովքեր չեն վախենում իրենց կարծիքը այս կամ այն օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ բարձրաձայնում են կամ իրենց իրավական դիրքորոշումը իրենց դատական ակտում են ցույց տալիս։ Ամբողջ խնդիրը համարձակ դատավորներին հնազանդեցնելն է։ Կարծում եմ, որ ոչ, որովհետև այն ինչ որ ասացիք դուք գլխավոր շտաբի վերաբերյալ եւ դատավորների վերաբերյալ, դրանք ընդհանրապես այդ անձինք նույն հարթակում չեն գտնվում եւ իրավիճակն էլ բացարձակ իրար նման չեն։ Չեմ կարծում, որ իշխանությունները ինչքան էլ ուզենան հնազանդեցնել դատական իշխանությունը, նման քայլի վստահ եմ, որ չեն գնա, որովհետև արդեն բացատրեցի ինչի վրա։ Լավ, տեսեք, շնորհակալ եմ։ Այո։